Զանատեխնիկի օրագրից առաջադրանքը կայանում է հետևյալում. նորակառույց շենք է, ջուրը կենտրոնական է, այսինքն թե սառը թե տաք, ու մեր մոտ ստացվում է հետևյալը. տաք ջրի ջրաչափական հանգույցն ենք փակում սառը ջրով, միևնույն է, երկու կանալով էլ ջուր է գալի, այսինքն սառը փակում ենք թե սառից թե տաքից տաք ջուր է գալի, տաքը փակում ենք թե սառից թե տաքից սառն է գալի, այսինքն ինչ որ մի տեղ պերեմիշկային միացած թողը, մոռացել երևույթին, փորձում եմ գտնեմ այդ հանգույցը, անցել եմ տրասերովկեկին։ Դե ինչ, տրասերովկեկն եմ ավարտում, այսինքն ինչա մեր մոտ ստեղ կատարվում։ Կենտրոնական գիծը հիմա տաք ջրով ենք փորձարկում, այսինքն տաք ջուրը այսպես գալիս է, գալիս է այս հանգույցից, այս հանգույցից պատի տակով լողախցիկի միջով գալի, այս հանգույցով այստեղ եռաբախշիշն ըստ երևույթին դեպի խոհանոց գնացող, այստեղ ուղղակի պրոյեկտ ա փոխվել, դրա համար էլ սենց անախորժություններ են։ Ու ըստ երևույթին մեր պերեմիշկեն սա է։ Հեսա քանդենք, բացենք, հասկանանք։ Հեսա մեր ստոր պերեմիշկեն, սրա պատճառով էլ տաք ջրաչափական հանգույցը փակում ես ամբողջ համակարգից տաքից սառից սառն ա գալի, սառը փակում ես, տաքից սառից տաք ա գալի։ Հեսա խցանենք, հասկանանք խնդիրը մենակ սա էր։ Դե ինչ, խնդիրը միայն այս հատվածում էր, այսինքն խցանեցինք, ամեն ինչ կարգավորվեց։ Ուշադիր կառուցում։